Հունիսի 29-ը նշվում է որպես անհայտ կորածների օր, 1992-ի այսօրը Մարտակերտի Հասան Ղայա գյուղի ուղղությամբ պաշտպանական մարտերից հետո անհայտ կորած համարվեց իրական զինված կազմավորումների 79 մարտիկ։ 1994-ի այսօրը մրցույթով հաղթած 250 հայ դպրոցական ուղևորվում էին Իրան ամառային հանգիստ անցկացնելու։ Մրցույթին մասնակցել էին այն դպրոցների աշակերտները, որտեղ դասավանդվում է պարսկերեն, իսկ ժյուրիի կազմում Հայաստանում Իրանի դեսպանատան պատասխանատուներն էին։ Արդեն 2 տարի չաշխատող անվադողերի գործարանի աշխատակիցները 1998-ի հունիսի 29-ին աշխատանք եւ աշխատավարձ էին պահանջում։ Արդարացի պատասխան ենք ուզում, որքի մեր գործանը չաշխատում, ինչու մեր գործանը կտրտում, պարսկներին վաճառում են։ 1999-ի հունիսի 29-ին կյանքի 67-րդ տարում երկարատև հիվանդությունից հետո մահացավ ամենայն հայոց 131-րդ կաթողիկոս Գարեգին Առաջինը, որն ընտրվել էր 1995-ի ապրիլի 4-ի ազգային եկեղեցական ժողովում, իսկ մինչ այդ 1983-94 թվականներին եղել էր Մեծի Տանկի լիկիո կաթողիկոս։ Նույն օրը եկեղեցիների համաշխարհային խորհրդի հովանավորությամբ ստեղծված Արևային Չորանոցի բացումն էր մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի բակում։ Այստեղ պատրաստվող ծիրանի և լոլիկի չիրը ծրագրում էին արտահանել։ Արտաշես Գեղամյանի պնդմանը, թե իրականում հարկերը 40%-ով են հավաքագրվում, Պետեկամուտների նախարար Անդրանիկ Մարգարյանը հակադարձում է, թե Գեղամյանի ասացներն են միայն 40%-ով համապատասխանում իրականությանը։ Մանուկյանը հավելում է, թե դեռ սովետական միության օրոք Գեղամյանի ղեկավարած ոլորտում ծաղկում էր կաշառակերությունը, Գեղամյանի թասիբին կանգնեց իր տեղակալը։ Համեմատելու բան է եկել Արտաշես Գեղամյան ու Անդրանիկ Մանուկյան, տողատելա ժողովրդի դեմն Հաունիչա, կես մի կտոր ուզես բան չի թողի։ Հայաստանում կարելի է ինտերնետն արագացնել 10 անգամ, 2001-ի այսօրը հայտարարում էր ՆԱՏՕ-ի գիտական ծրագրերի ղեկավարը։ ՆԱՏՕ-ի խորհրդակցական գիտական կոնֆերանսում առաջարկվում էր Հարավային Կովկասի գիտակրթական հաստատությունները միավորել արբանյակային ցանցի միջոցով։ Հայաստանի իշխանություններին քննադատող Զարուհի Փոստանջանի գրավոր առաջարկներին ԵԽԽՎ-ում միացել էին թուրք և ադրբեջանցի պատվիրակներ։ Տիկին Փոստանջանը արձանագրել է իր ամենամեծ պարտությունը, որևէ մեկնաբանություն ես այլևս չեմ անելու։ Պետք լիներ այսքան աղմուկից հետո նույնը կկրկնվեր, և որևիցե մեկը չփորձվի կասկածի կամ կասկածի տակ դնի իմ հայրենասիրությունը և խոսի դավաճանության մասին։ Հայ իրավապաշտպանների համար սառցընցուղ էր ԱՄԵԿ+ի գործը փակելու վերաբերյալ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի որոշումը։ ԱՄԵԿ+ի հարցը չի փակվի այնքան ժամանակ, քանի դեռ կան ԱՄԵԿ+ի արտադրանքի սպառողներ, քանի որ կա հասարակական պահանջ ԱՄԵԿ+ի նման հերոստատեսություն ունենալու, ժողովրդական հերոստատեսություն ունենալու։